Իսկական անունը Ամենափրկիչ է կոչվում։ Քանի ջահել էինք, անցնում ենք այդ արանքով։ Առողջանում են, եթե մարդիկ ինչ-որ խնդիրներ ունեն։ Համարյա թե 56, 57 թվերի եկեղեցի։ Դուք նկատի ունեք 1900։ Հա։ Իմ կեսրարս եմ վաղ ստեղել է։ Կարո՞ղ է вообще մի 200 տարվա լինի։ 200 տարվա։ Շատ էլ կլինի, բայց սարքած, վերանորոգ ա, ջաղաչներ էլ էստեղ առաջ։ Իսկ ջաղջի ուխտ, որ ասում են, ջաղջի Ջաղաչ էլ է, առաջ ստե Հա, ջաղաչ էլ է։ ջաղացի մասին է խոսքը։ Հա, ջաղաչների Այն նոր իմացա։ Առաջ ջաղաչ էլ է Ոնց է ստե, ջրաղացի հետո մասին։ որ քանդին են, այդ քարը հանել են, քարից հետո արդեն հավաքել են սուրբ եկեղեցի է։ Այո։ Յոթ աղբոր ջաղաչ է։ Օ։ Տարիներ առաջ, երբ որ ես մանուկ էի, ես նույնպես իհարկե անցել եմ այս վայրով, ասում են նաև լավ էներգիայով լի, նաև առողջանում են, եթե մարդիկ ինչ-որ խնդիրներ ունեն, եւ այսօր նույնպես բերել եմ իմ զավակներին, գեղեցկուհիս, որդիս, նույնպես նրանք անցնում են այս հրաշալի քարե անցքով, ինչպես որ ասում են։ Ասում են, որ ինչ նպատակ ունես, եթե այդ անցքի միջով անցնես, նպատակներդ կկատարվի։ Երեխա վախտը, քանի ջահել էինք, անցնում ենք այդ արանքով, անցնում ենք, ինչ որ ասում են, ուստի շարը փորձանքից հեռու է պահում։ Բերել են ստել, մատաղել են արել։ Միշտ հիշում եմ, ծնողներիս հետ եմ եկել, եկել ենք, մոմ ենք վառել, Աստծուն ենք երկրպագել, որ մեր օրը լավ անցնի։ Դե ծնողը ինչ ոնց դաստիարակել, անենց ենք արել։